Այս գիշեր եւ աղետերեք առավելապես հանրապետության հյուսիսային եւ արևելյան շրջաններում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Հնարավոր է կարկուտ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուուժ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Քամին հարավ-արևմտյան է 5-ից 10 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Շիրակում գիշերը գտիտվի 4, ցերեկը 16 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 10, ցերեկը 24 աստիճան տաքություն։